շատ հետաքրքիր եւ շատ անհրաժեշտ աշխատանք է։ Ես կարծում եմ, որ մի կարևոր հանգամանք ունեն ամեն դեպքում մենք պետք է ուշադրություն դարձնենք։ Դեք այնինչ որ նկարագրեց պարոն Սաղաթելյանը բժշկական ոլորտում, եթե այստեղ լուծումներ չեն գտնում, ուրեմն պետք է ուրիշտեղ մոդելավորենք, ուրիշ բաներ մոդելավորենք, ուրիշ գիտության պետք է չարել եւ լուծումները գտնել։ Իմ խորին համոզման եւ վերջին շրջանում ես դա շատ եմ տեսնում, նաեւ տեսնում եմ այս դահլիճում, հստակ եմ տեսնում։ Ամեն դեպքում հասարակության այն հատվածը, որը ներարժեք գիտակցել է իրողությունները, տրամաբանությունը եւ վեկտորը, եւ շատ լավ վերջին շրջանում սկսել են ներկայացնել հանրության ավելի լայն շրջանակներին, պարզապես պետք է մի քիչ ավելի նախաձեռնողականություն դրսևորել եւ այն ինչ որ հասկանում ենք մենք, հա, եթե չկա զանգ կախող, կոպիտ ասած, գնալ է զանգը կախելու ճանապարհով։ Այստեղ ամեն մեկը իր պարտավորությունը եւ իր զանգ կախելու ձևն ունի։ Թերմինեն այսօր է զանգը կախել։ Այսինքն տվել է դիագնոզը, ինչի մասին որ խոսում ենք, ինչից է սկսվել եւ ինչ ուղղությամբ է գնում, եւ մի լուծում, մի պատճառ խնդիրների բացահայտել եւ հանրությանը ներկայացրել։ Մենք պետք է փորձենք այն ինչ որ գրված է այս գրքում, այն ինչ որ գրված է ճոճանակում, շատ ավելի պարզ, մաչելի ձևով, հանրության ավելի լայն շրջանակի համար մաչելի ձևով ներկայացնել, մոտորապես այնպես, ինչպես քիչ առաջ Արեգ Բեկյանը, հա, երբ որ դարիճը լուր լսում էր եւ ամբողջությամբ ընկալում էր այն խնդրի ամբողջովը, որը իրականում գոյություն ունի։ Այն փորձերը այդ նախաձեռնողականությամբ առաջ գնում։ Հակառակ պարագայում ցավոք սրտի մենք վերածվելու ենք միայն մատենագիրների, հա, մեր ընթացող դժբախտությունների, մեր ընթացող զոհվելության մատենագիրների։ Ես չեմ ուզում, որ այդպես լինի, ես գիտեմ, որ մենք ավելի ենք ընդունակ եւ օրինակ այս դարիճը դա այն հանրության մինի մոդելն է, հա, որը ընդհանրապես պետք է մեծացնենք։ Դրա համար նորից շնորհավորում եմ, շատ շնորհակալ եմ այս աշխատանքի համար եւ լիահույս եմ, որ ամեն մեկը ինչ-որ մի բան հետը կտանի այստեղից, ավելի մեծ խնդիրներ լուծելու համար։